Հիմա սկսենք Փաշինյան Թրամփ հերոսազրույցից, ուրեմն ամբողջ հերոսազրույցից ինչ մեկ տեյակ ենք նրանից, որ ուրեմն Փաշինյան ներկայացրել է հայ-ամերիկյան հարաբերությունների ներկա վիճակը։ Իսկ բնականաբար թե այդտեղ խոսք գուցե գնացել է եւ ատոմակայանի մասին, եւ ռազմավարական համագործակցության նպատակների մասին եւ այլը եւ այլը եւ այլը։ Դա շատ կարեւոր է այդ իմաստով հասկանալու համար, թե իրականում ուրեմն ինչ է ակնկալում Թրամփը Հայաստանից եւ ինչ է ակնկալում Հայաստանը ուրեմն Թրամփից։ Եվ ինչն է ուրախալի այս ամենի մեջ։ Սկսենք ուրախալի լուրից։ Ուրախալին այն է, որ տեսեք Թրամփը դեռ չի ստանձնել նախագահի պաշտոնը, բայց հերոսազրույցը ունենում Հայաստանի վարչապետի հետ։ Սա կարևոր է այն առումով շատ, որ Թրամփի համար Հայաստանը գոյություն ունի եւ նշանակություն ունի։ Այսինքն Թրամփը ունի ծրագրեր Հայաստանի հետ։ Ես օրինակ չգիտեմ, որ դեռ Ալիևի հետ խոսել է թե ոչ, բայց գիտեմ արդեն, որ խոսել է Փաշինյանի հետ։ Եվ սա կարևորագույն բան է մեզ համար, որ մենք հասկանանք, որ Թրամփի ադմինիստրացիաները հետաքրքրված լինելու Հայաստանով։ Եվ ինչով է սա տրամաբանական, որովհետև Թրամփի ադմինիստրացիան որդեգրել է հակա իրանական եւ հակա չինական քաղաքականություն։ Այստեղ եւ մեր հնարավորություններն են եւ մեր վտանգներն են։ Հնարավորությունները նրանում են, որ հակա չինական քաղաքականության մեջ Հայաստանի դերակատարումը վերջին տարիներին գլխավորապես մեծացել է։ Մեծացել է լոգիստիկայի ճանապարհների, առաջիկայում բացվող ճանապարհների ֆոնին, հա, կամ այդպեսի հույս կա։ Այդ խաղաղության խաչմերուկ Հայաստանի մասից, Զանգեզուրի միջանցքը Ադրբեջանի մասից, այսինքն այդ հավակնությունների։ Եվ այս իմաստով Հայաստանի նշանակությունը վերջին հատկապես Սուեզի հետ կապված դեպքերը, Հութիների, այսպես ասած, ուրեմն դեմարշները եւ ռմբակոծությունները, եւ սա խոսում են մասին, որ այլընտրանքային ճանապարհներ պետք են ամեն դեպքում, եւ ուրեմն մի կողմից այդ այլընտրանքային ճանապարհի վրա պետք է դնել բանալի, որպեսի գործեն արևմուտքի համար, ամենի համար այն ճանապարհները, որը ձեռնտու է արևմուտքին, եւ մյուս կողմից էլ ուրեմն հակառակ կողմից էլ փորձում են այն ուժերը վերցնել ճանապարհը, որոնք փորձում են ուրեմն Չինաստանը, այսինքն գլխավորապես փորձում է դոմինանտություն հաստատել, իջ դոմինանտությունը հաստատել Եվրասիայի նկատմամբ։ Մենք խոսել ենք Եվրասիայի մասին, եւ ամենք կհասկանանք, այսինքն Հայաստանի նշանակությունը ակնհայտորեն Թրամփի նախորդ կադենցիայից միջև այսօր զգալիորեն մեծացել է, պայմանավորված այն տարածաշրջանային փոփոխությունները, որ տեղի ունեցել։ Բայց հիմա մենք հասկանանք հերթով, Իրանը մեզ համար նորմալ հարևան է այս պահի դրությամբ։ Անկախ այնտեղի խնդիրներից, անկախ այն կարգից, որը մեզ համար անընդունելի է, անկախ բոլոր հանգամանքներից, բայց հարցը ցակում հետևյալը։ Ուրեմն ես կործեմ ներկայացնել մի քանի ուրեմն վտանգավոր բան մեզ համար, եւ հասկանանք, թե Հայաստանը սրա այս ամենի հետևանքով ինչպես է կողմնորոշվում եւ ինչպես պետք է կողմնորոշվի մոտարապես ելնելով այս տրամաբանությունից։ Ուրեմն տեսեք, սկսենք Իրանից, ուրեմն, քանի որ դուք գիտեք, ես ասել եմ, որ Իլոն Մասկը բավականին մեծ դերակատարություն է խաղալու այս նոր կառավարության ընթացքում ԱՄՆ-ին, եւ արդեն խոսում են, որ սա ոչ թե Թրամփի երկրորդ կադենցիան է, այլ Իլոն Մասկի առաջին, դե Իլոն Մասկը իրավունք ունի դառնալու ԱՄՆ նախագահ, որտեղ նա ծնվել է Հարավային Աֆրիկայում եւ իրավունք ունի օրենքով դառնալու, բայց ըստ էության շատ է խոսվում այն մասին, որ Իլոն Մասկը, ուրեմն, ըստ էության նախագահի պարտականությունները կատարելու կամ առնվազն փոխնախագահի։ Եվ այս առումով հետաքրքրական է, որ դեմոկրատական հանրապետական կուսակցության մեջ կան խժդրությունները, ես այդ մասին կանդրադառնամ հաջորդ հաղորդումների ժամանակ, որտեղ այստեղ շատ բուրն է ներքաղաքական կյանքը, եւ հիմա տեխնացուների շուրջ աղմուկ է բարձրանում, ես դա առանձնացնեմ, առանձին մի հատ ընդհանուր հաջորդ շաբաթվա մեջ դե հարմարացնեմ, որտեղ արդեն զարգացումները գնում են, մի հատ կամփոփենք թերապես Թրամփի կառավարությունը եւ ինչ է կատարվում այդ անդամների շուրջ եւ ինչ շշուկներ են պատտվում Թրամփի նոր կառավարության անդամների շուրջ։ Սա առանձին խոսենք այդ մասին, բայց ես կուզենամ ուշադրություն դարձնել կոնկրետ Իրան-Իսրայել հակամարտության շուրջ Թրամփի դիրքորոշմանը։ Տեսեք, ուրեմն մի հետաքրքիր իրադարձություն տեղի ունեցավ, որ ուրեմն վերջերս Իսրայելի ֆինանսների նախարարը ուրեմն մի աղմակահարույց հայտարարություն է տարածում, որտեղ ուրեմն բացալել ստորմիջ, եթե չեմ սխալվում անհասկանունը, որտեղ ասում է, որ մենք պետք է, այսինքն 1967 թվականից ես կոմ գրաված տարածքները Վեստ Բանկի, որը Գազանջ
որը այն Պաղեստինի հիմնական տարածքն է, որը Հորդանանի մասից դեռ օկուպացված տարածքներ ունի Իսրայելը, եւ այնտեղ բնակավայրեր է կառուցվել, եւ հենց Իսրայելի ֆինանսների նախարարը այդ տարածքներում է ապրում, որ դրանք օկուպացված տարածքներ չեն, անեքսաց անեքսիայի ենթարկված տարածքներ չեն, դրանք պետք է դառնան, այսինքն ինքնորոշվելու եւ Իսրայելին միանալու խնդիր պետք է դրվի։ Իսկ դրանք ընդհանրապես ինք ակնարկում է, որ Վեստբանկը ինքը ամբողջությամբ իսրայելական պատմական տարածքները, մենք էս պատմականին դեռ կվերադառնանք Փաշինյանի հայտարարությունների ֆոնին, եւ դրանք Իհուդեան ու Սամարիան են իրականում պատմական եւ որևէ առնչություն չունեն Պաղեստինցիների հետ։ Հետեւաբար այդ տարածքները պետք է վերադարձվի Իսրայելին։ Տեսեք Թրամփի գալը եւ հույս է կապում Թրամփի գալու հետ։ Նեթանյահուն ազատեց պաշտոնից Իսրայելի պաշտպանության նախարար Գալանտին եւ նոր պաշտպանության նախարարը նշանակել, որ թեւ ըստեղության ենք տարաձայնություններ ունեն եւ ինքը ձևավորում է ել ավելի հավատարի ըստեղության իրեն մարդկանց է բերում, որովհետեւ կարծես թե ծրագրեր ունեն ապագայի հետ կապված։ Թրամփը ճիշտ է խոսել Մահմուդ Աբասի հետ, բայց հետաքրական մի հանգամանք եմ ուզում շեշտել։ Ուրեմն ինչն է այդտեղ մտահոգիչ, որ Իսրայելի իրան հակամարտությունը կարող է սրվել ու շարունակվել, եւ Թրամփը իզոլացիոնիզմի մասին խոսելուց, ուրեմն ես կարծում եմ ինքը այնքան մեծ հավակնություններ եւ ամբիցիաներ ունի, որ դա կարծում եմ չի իրականանալու, եւ Թրամփը այնպես չի, որ իզոլացնելու է Միացյալ Նահանգները, եւ արդեն որոշ տեղեր մենք տեսնում ենք, որ դա այդպես չի լինելու։ Հեսա մենք քշեշտենք ինչու։ Ուրեմն տեսեք, Իլոն Մասկը հանդիպում է Իրանի դեսպանի հետ, մակում Իրանի դեսպանին, եւ ըստ էության իրանցիները հերքում են, բայց մեր մեզ մոտ եստեղի լարատամիջոցները տալիս են, որ քննարկվել են, քննարկել են գաղտնի, թե ինչպես կարող են թեթևացնել լարվածությունը ԱՄՆ Իրան հարաբերություններում։ Այս ֆոնի վրա շատ կարեվոր է, երբ որ Նյու Յորքում, New York Times-ին Հայաստանում Իրանի դեսպանը տալիս է հարցազրույց։ Սա կարևորագույն իրադարձությունն է, որ մենք երևի բավարար ուշադրություն չդարձրեցինք, ես ուղղակի ժամանակի խնդիր ունեի, դրա համար լայվ չէի իրականացնում, բայց սա կարևորագույն իրադարձությունն է, որ Հայաստանում Իրանի դեսպանը New York Times-ին, իսկ New York Times-ը ընկնել է հոտված տալ այնտեղ, դա պատահական բան չի։ Որտեղ ասում է, որ հարավային Կովկասում մեր եւ Ռուսաստանի շահերը չեն բռնում, հատկապես այդ ճանապարհների հետ կապված։ Այսինքն ստացվում է, որ Իրանում գիտեն, որ Թրամփի ադմինիստրացիայի շահերն էլ չի բռնում, որպեսզի այդ ճանապարհը անցնի Ադրբեջանի։ Մենք հիմա այդ մասին մանրամասն կխոսենք։ Եվ ահա, կարծես թե այդ հոտվածով Իրանը ակնարկում է Միացյալ Նահանգներին, որ իրենք հարավային Կովկասում համագործակցության եզր կարող են ունենալ, եւ ես իմաստով ուրեմն շատ դրական կլինի, եթե Թրամփը գնա այդ համագործակցությանը։ Ես վստահ եմ, որ Թրամփի ադմինիստրացիան պահանջելու է Իրանից հրաժարվել միջուկային ծրագրից։ Եվ ահա, այս հանդիպումից հետո, չնայած Իրանում հերքում են, որ այդպեսի հանդիպում եղել է, բայց ամերիկյան լրատվամիջոցները տալիս են աղմուկ էր այստեղ շատ մեծ տալիս էին։ Եվ անգամ համատում էին, ասում էին, Իլոն Մասկի դերես ինչ մեծահամ Ուկրաինայի նախագահի հետ զրույցին է մասնակցում, համառանձին ինչ որ Իրանի դեսպանի հետ հանդիպում հարցերալուծում։ Եվ այստեղ մենք կտեսնենք մի հետաքրքիր հանգամանք։ Այս հանդիպումից հետո Իրանի արտգործնախարար Արախչին ասում է, արևմուտքի հետ միջուկային բանակցությունների սահմանափակ հնարավորություն կա։ Այսինքն ակնարկելով, որ այսինքն պարզ է, իրենք չեն կարող բաց խոսել եւ բան, բայց մենք սա կարող ենք դիտարկել նաեւ, որ սա Միացյալ Նահանգներին ի պատասխան ինչ որ հայտարարություն կամ սեփական ժողովրդին, որ բանակցությունների տարբերակ կա, իսկ բնականաբար արևմուտք ասելով վստահաբար նկատի ունի Միացյալ Նահանգների։ Իսկ այս իմաստով մենք ունենք բավականին հետաքրքիր իրավիճակ եւ բավականին հետաքրքիր զարգացումներ կարող են լինել։ Ես վստահ եմ, որ ամեն ինչ կախված է լինելու Իրանի դիրքորոշումից։ Ինչու եմ ես ուրեմն այս առումով մի քիչ անհանգստացած նաև Իսրայել-Իրանի մասով։ Պետք է հստակ արձանագրենք, որ եթե Իրանը չկատարի ԱՄՆ պահանջները Թրամփի ադմինիստրացիայի, մենք հիշում ենք նախորդ կադենցիայի ժամանակ Թրամփը գրեթե պատերազմ էր սկսում Իրանի դեմ, եւ սպառնում էր ոչնչացնել, սպառնացել է ոչնչացնել Իրանի ամենամեծ քաղաքները։ Հետևաբար, եւ այն նախարարները, որոնց մասին մենք խոսենք, անպայման մի հատ կամփոփենք հաջորդ շաբաթվա ընթացքում, անուններով կտամ։ Մեծ մասը այ կարևոր արտաքին քաղաքական եւ պաշտպանական պաշտոնների նշանակված հակաչինական, հակաիրանական գործիչներ են, ընդ որում խստագույն դիրքորոշումներ։ Սա էլ պետքա ֆիքսել, սա հիշեք, կարևոր տեղեկություն է սա։ Հիմա ուրեմն սա Իսրայել-Իրան հակամարտության ֆոնին, ուրեմն բայց Թրամփը նշանակել է Իսրայել, պետք է նշանակի Իսրայելում դեսպան Մայք Հակաբին։ Ով է Մայք Հակաբին։ Մայք Հակաբին Արիզոնայի նախկին նահանգապետն է, որը պետք է, ինչպես ասի, գնա Իսրայելում ԱՄՆ դեսպան։
Եվ մենք հիշում ենք, որ Թրամփը այն մարդն էր, որը համաձայնեց ԱՄՆ դեսպանատունը, թե ուրեմն Թել Ավիվից տեղափոխել Երուսաղեմ։ Մայք Հակաբին, ուրեմն կան զայնագրություններ, որտեղ էստեղ պատտեցին, երբ որ պարզ դարձավ, ինքը նշանակվելու է ուրեմն դեսպան, երկու սկանդալային, այսինքն հայտարարություն է արել ժամանակին, եւ այդ զայնագրությունները կան իսրայելյան ուրեմն հոգեվորականության այդ հանդիպման ժամանակ եւ առանձին հարցազրույցում, որտեղ ասել է հետեւյալը. Նախ ասել է, որ Պաղեստինցի ազգ չկա, այդպիսի բան գոյություն չունի եւ ինքը չի ճանաչում այդպիսի ազգ։ Սա մեկ։ Սա իսկ մարդը գնում է Իսրայելում դեսպան, նկատի ունեցեք։ Եվ երկրորդը, եւ նրան Թրամփն է նշանակում։ Երկրորդ հայտարարությունը, որ արել է Թրամփը, մենք հիմա այս ամենի շուրջ կանդրադառնանք Հայաստանի պահվածքին այս իրավիճակում, որպեսզի դուք հասկանաք, թե ուր է գնում Փաշինյանը եւ ինչ անելու Թրամփը, որպեսզի պատկերացնենք այդ հեռահասարակության բովանդակությունը։ Ես հանգամանորեն սա ներկայացնեմ։ Ուրեմն, եւ զուգահեռաբար, ուրեմն, ասել է հետեւյալը, որ նույն բանը, ինչ որ ասել է Իսրայելի ֆինանսների նախարար, բացալել Ստորմիչ, եթե չեմ սխալվում։ Ուրեմն, ասել է, որ Վեստբանկի տարածքը, Գազայի մասին թերապես չեն խոսում, պատկանում է Իսրայելին, այսինքն դեղ Պաղեստին, Մաղեստին գոյություն չունի, այնտեղ եղել են Սամարյան եւ Իուդեան, այսինքն նույն բանն ասել Մայք Հակաբին։ Կարծում եմ, ձեզ համար ուրեմն վստահաբար պետք է սա հասկանալի լինի։ Սա Իսրայելի մասին։ Հիմա ինչ է արել Հայաստանը Իրան-Իսրայելի մասով։ Թուրքիայի պահանջով, որքան ես հասկացա, նախ ճանաչեցին Իսրայել Պաղեստին պետությունը, որից հետո, ինչ որ Արադ Միրզոյանը այսպես խոսեց դիվանագիտության, դիվանագիտական հարաբերությունների չեմ կարծա բանանում հաստատելու մասին, թե ինչ որ հանդիպեց արտգործնախարարին եւ հայտարարություն տարածեց։ Մի խոսքով, այսինքն սկսեցին հակաիսրայելական հայտարարություններ անել այն պահին, որը պետք չէր։ Ես ասում եի, եթե դրանից հետո չբացվի ուրեմն հայ-թուրքական սահմանը, որ մենք հասկանանք կոնկրետ շահ ունենք, ուրեմն տղեք, դուք այդ անեկդոտի մեջի որսորդն եք, հիշում եք որսորդի ու արչի անեկդոտը։ Որ անընդհատ գնում է, ուրեմն արչին խփելու, անընդհատ արչը բռնում է որսորդին եւ համապատասխան ուրեմն բռնության է ենթարկվում սեռական, որից հետո երրորդ անգամ արչը ուղակի հարցում է մատաղաջան, դու որսորդ ես թե։ Հիմա ես ուրեմն ակնարկում եմ, որ ուրեմն պետք է հասկանալ, ինչ է կանում, ինչի է կանում։ Դիվանագիտությունը եւ դրապես պետությունը պետք է նրանով ուրեմն աչքին գնի, որ կարողանա հաշվարկի մի քանի քայլ առաջ։ Մի քանի քայլ առաջ։ Օրինակ Զելենսկին պատրաստ էր Թրամփի գալուստին եւ տեսանք, որ իրենք արդեն այս կուրսկը մտնել է կուրսկի մարզը։ Շատերը եթե չհասկացան, դա Թրամփի գալստյաններ նվիրված։ Որպեսի երբ որ Թրամփը գա եւ փորձի սահմանները կանգնացնել, գից գցել եւ ասել է, տարածքները ձեզ են, տարածքները իրանց, Ռուսաստանը չհամաձայնի։ Սա փայլուն գործողություն էր, որը իրականացրեց Ուկրաինան։ Այո, դժվար է պահելը, այո, շատ դժվարություններ են լինելու, որովհետեւ հաշվի են կառնում իրավիճակը, բայց գլոբալ Զելենսկին պատրաստված էր, եկավ, ուրեմն փորձեցին Զելենսկու գլխին սալքել ԱՄՆ-ում, չստացվեց, ինքը ամեն դեպքում ձգտեց, գնաց հանդիպեց Թրամփի հետ եւ խոսեց եւ ավելին ասեմ, Թրամփի հետ զրույցի ժամանակ մի հատ էլ հակադարձեց Թրամփին, ասեց, որ ասում էր ես Պուտինի եւ Զելենսկու հետ լավ հարաբերություն, ասեց, հուսով իմ հետ ավելի լավ հարաբերություններ ունես, հենց էսպես։ Եվ այդ է քաղաքական գործի կարողությունը, որ դու կարողանաս մի քանի քայլ առաջ հաշվարկես, թե ինչա լինելու։ Երբ որ դու անում ես կարճատես քայլը ռեգիոնալիզմի, ուրեմն մղումով ձգտումով, ուրեմն հանդիպելիս էսպես հիմար իրավիճակների։ Հիմա երկրորդ բաց թողումը, ասենք, այսինքն ես արդեն պատկերացում եմ Թրամփը ինչա պահանջելու Փաշինյանից, եւ իրանք բացարձակ պատրաստ են, իրանք բոլորովին հակառակն են արել։ Իսրայելի Պաղեստինի մասով լրիվ հակառակն են արել, Իսրայելի Իրան մասով լրիվ հակառակն են արել, խառնվել են հայտարարություններ, որ ընդհանրապես պետք չէ։ Հիմա Իսրայելի եւ Չինաստան, հա, ԱՄՆ-ի Չինաստանի մասով։ Իհարկե, այստեղ խոսում են, որ Իլոն Մասկը գործարան ունի Չինաստանում եւ այլն եւ այլն, բայց դա ընդհանրապես այս պահին կապ չունի, որովհետեւ այն նշանակումները կրկին, որ անում է Թրամփը, անում է կոնկրետ հակաչինական։ Եվ ըստ էության Իլոն Մասկը ինքան օգուտ արա այս ընտրությունների ժամանակ միլիարդների, որ այդ գործանը կարա 5 անգամ քանդի տանի, 6 անգամ ուրիշտեղ հավաքի։ Այսինքն մեծ հաշվով դա ես չեմ համարում պատճառաբանություն, իսկ նշանակումները խոսում են մասին, որ ինքը հակաչինական քաղաքականություն վեր։ Հիմա տեսնենք վերջին շրջանում ինչ արել Հայաստանը այս հիմա։ Հա, իդեպ Թրամփը, իդեպ ինչքան էլ մենք Թրամփի մասին խոսենք, մտահոգվենք եւ այլն, Թրամփ արել է մի փայլուն բան իր նախորդ կառավարման ժամանակ։ Ես ես մի օրինակ բերեմ հասկանաք, ու այնպես չի, որ մեկ անգամ չմտածի, թե Թրամփը Ռուսաստանի մարդն է եւ ինչ որ ռուսները այդքան կամ ու կարան Ամերիկայում նախագահ նշանակին։ Դա հեքիաթ է։
Իրականում Թրամփը Ռուսաստանից կտրուկ պահանջելույա, կտրուկ դառնալ հակաչինական եւ համագործակցել։ Թրամփը այնքան պահանջադրելու Պուտինի առաջ, որ Պուտինը հոգնելույա, նա կամ պետք է ընդունի դեմ կբրկելու համար կամ հակառակը, կամ մենք կտեսնենք հենց այդ զարգացումները։ Իսկ ինքը պետք է շատ ավելի շատ բան ստանա, որպեսզի Ուկրաինայում ինչ-որ բիզի ճումել փորձի ընդհանրապես գնա, բայց Ուկրաինան էլ չի հանձնելու Թրամփը, սա էլ ոչ մեկին թող չբան անի։ Ես շատ կասկած ունեմ, որ անգամ եթե ինչ-որ տարածքների մասով հիմա չպայմանավորվեն, Ուկրաինան նորից եմ ասում, վատագույն սցենարը, որ հիմա այդ շոշափում է, դա Ուկրաինայի ուրեմն արևելյան մասը առանձնանալ, այսինքն այս պահին մնում է Ռուսաստանի տիրապետության տակ, բայց արևմտյան մասը, արևմտյան Գերմանիայի, հարավային Կորեայի պես զարգանալու է եւ ոչ թե շուտ Ուկրաինացիները հասնելու դիացը։ Ժամանակի հարց է։ Հələ մենք չենք խոսում, որ մենք սպասենք, տեսնենք Ուկրաինացիները, ես Ուկրաինական դիվանագիտությունից շատ լուրջ հաղթանակներ եմ սպասում այս իմաստով, բայց սպասենք, տեսնենք, այդ հարցը առանձին հետագայում էլի կքննարկենք այս զարգացումների։ Հիմա Չինաստանի մասով։ Թրամփը եկավ եւ արեց մի փայլուն բան։ Եթե առաջ, երբ որ ես եկա այստեղ, ամեն մի ապրանքի վրա գրած էր Made in China։ Եվ ինչ արեց Թրամփը, որտեղ գիտեք ինչ էին անում։ Ուրեմն ամերիկացիները բերում էին այստեղ warehouse-ներ ունեն, պահեստերի պես բանա։ Բերում էին, լցնում էին չինական ապրանքները Էժան, Էժան ուղակի ջրի գնով։ Եվ ուրեմն վաճառում էին թանկ, ավելի էլի Էժան է ստացվում, բայց ահագին օգուտ էին անում։ Amazon-ը աշխատում էր լրիվ չինական ապրանքների վրա, բերում էին ով հասնի, բերում էր չինական ապրանք, դնում էր Amazon-ները, warehouse-ները եւ վաճառում էր։ Թրամփը կոտրեց այդ ամեն ինչը, ինքը բարձացրեց հարկերը չինական ապրանքների վրա, որից հետո Չինաստանի տնտեսությունը դանդաղեց եւ Ամերիկայում սկսեցին հայտնվել բազմաթիվ ապրանքներ Բանգլադեշից, Վիետնամից, Հնդկաստանից, Ինդոնեզիայից, չգիտեմ, Սինգապուրից։ Այսինքն, դուք եթե պատկերացնեք հարաբերակցությունը, ահռելի ձևով փոխվեց։ Եթե օրինակ տեսականորեն հստակ թվեր չեմ ասում, երբ որ ես եկա այստեղ ապրանքների 90%-ը չինական էր տեսականորեն, հիմա ապրանքների 50-55%-ն է օրինակ չինական։ Պատկերացեք տարբերությունը, որպեսզի մոտարապես ձեզ համար պարզ լինի։ Այսինքն Թրամփը հիմա էլ խոստանում է էլի բարձրացնել հարկերը Չինաստանի նկատմամբ։ Եվ սա շատ ճիշտ քաղաքականություն է, եթե ինքը հավատարի մնաց եւ սա արեց, սա կլինի հստակ քաղաքականություն, ծրանով Չինաստանից դուրս կգան գործարանները, որ բայց հիմա, երբ որ մենք ասում ենք, ինչի է Թրամփը Եվրոպայի հանդեպ այսպես վերաբերվում, լավ է անում։ Լավ է անում, գիտեք ինչու։ Որովհետեւ երբ որ ինքը այն ժամանակ հարկերը բարձրացրեց, եվրոպացիք չարեցին դա։ Որտեվ եթե դու ընդհանուր ասում ես Չինաստանը վտանգա եւ ՆԱՏՕ-ում ռազմավարություն ես գրում եւ դաշնակից ես համարում քեզ, ուրեմն եվրոպացի կանգնեցին վասին, գիտեք, մեր տնտեսությունը բանը, մենք կտուժենք, մեր գները կբարձրանա, Թրամփը ասեց շատ լավ։ Այսինքն, երբ որ մենք խոսում ենք, Թրամփը ոչ թե Ռուսաստանի սիրելուց է, եւ Եվրոպային բան անում։ Թրամփը Եվրոպայի հանդեպ հստակ պահանջ ունի, որտեղ Եվրոպան նստած էր ԱՄՆ-ի վզին բոլոր առումներով։ Եթե դաշնակից ես, ուրեմն քեզ պետք է պայես բաշնակցի պես։ Ուրեմն շատ կարևոր է, որպեսզի հիմա, երբ որ այ Թրամփը հիմա հասնում է դրան, որ երբ որ հիմա ինքը երթական անգամ Չինաստանի նկատմամբ բարձրացնի հարկերը, դրան միանա նաև Եվրոպա։ Այդ ժամանակ Չինաստանից կմնա չտարը։ Իսկ եթե չանի Եվրոպան, այդ ժամանակ կգնա շատ ավելի վատ իրավիճակ, այդ ժամանակ Ամերիկան կարող է գնա իզոլացիոնիզմի մեջ, եւ այդ ժամանակ եվրոպացիները կմնան շատ վատ իրադարձության։ Ժամանակ կտասնապատիկ շատ են ծախսելու, քան հիմա միանան ուղակի Չինաստանի հանդեպ պատճը։ Այո, կառավարություններ կփոխեն որոշ եվրոպական երկրներում, դժգոհությունը կմեծանա, բայց դա արդեն Թրամփին հետաքրքիր չի։ Այս իմաստով պետք է հասկանալ, որ Թրամփի ասացները ոչ այսպես հեքիաթային չեն կամ ինչ-որ բան չեն, որոշ ասացներ եւ որոշ քաղաքականություն շատ ռացիոնալ է եւ շատ կետային։ Այո, Թրամփի գլխավոր նպատակը Չինաստանն է եւ ԱՄՆ-ի գլխավոր տիրախը Չինաստանն է, որտեղ այստեղ քաղաքականությունը հաշվարկում են 10, 20, 30 տարի հետո։ Եվ այո, այս նաեւ պատերազմի ընթացքում Չինաստանը ֆալստարտ արեց եւ ժամանակի շուտ ինքը, ուրեմն կովիդից հետո մտավ Ռուսաստանի սատարման մեջ եւ հիմա Չինաստանի տնտեսությունը գնալով հետ է գնում։ Եվ այս իմաստով ԱՄՆ-ն դարձել ամենաարագ զարգացող տնտեսությունը այս իմաստ։ Բայց սա պետք է շարունակել։ Դեմոկրատները այդ համարձակությունը կարծես չունեին սա անելու եւ մահա տեսնենք, եթե Թրամփը ինքը դա անի անձամբ Չինաստանի մասով, ես ինքս անձամբ կողջունեմ։ Սա էս մասով։ Հիմա ինչ անում Հայաստանը Չինաստանի հետ։ Հայաստանը, ես ես հիշում եք տեղեկացնում եմ, ես ես հաղորդումներ եմ պատրաստել, ինչ խայտարակ քաղաքականություն է վարում, որ ուզում են միջին միջանցքը սարքել մեկ ճանապարհ մեկ գոտի չինական պրոյեկտի մաս։ Հիշում եք, ես ես Հակոբ Արշակյանի հանդիպումները Վիետնամ, Լաոսում ներկայացրեցի, եւ ուրեմն ասեմ ձեզ, ուրեմն որոշ ժամանակ առաջ Չինաստանի պատվիրակություններ եկե, որտեղ եւ հանդիպեց Հակոբ Արշակյանը իրանց հետ, եւ հանդիպեց Հայկ Կոնջորյանը,
ուրեմն ապրիլի 18-ին ավելի ճիշտ, Չինաստանի կոմունիստական կուսակցության կենտրոնական կոմիտեի միջազգային վարչության փոխնախարար Ժեն Ջուի գլխավորած պատվիրակություններ Հայաստանում, որտեղ քննարկվել է հենց այդ հարցը, միջին միջանցքը կցել Չինաստանի։ Հիմա ի՞նչ է Փաշինյանը, ի՞նչ է խոսել Թրամփի հետ, կամ ի՞նչ է, այսինքն մենք հասկանում ենք, չէ՞, արդեն Թրամփը ի՞նչ է ասելու Փաշինյանին։ Իսկ ի՞նչ է անում Փաշինյանը։ Փաշինյանը մինչև այս պահին արելա քայլեր, որոնք ամբողջությամբ Թրամփին դեմ են, Թրամփի քաղաքականությանը դեմ են, Թրամփի տրամաբանությանը դեմ են։